Ողջույն սիրելիներս, ես դեռ Մադրիդում եմ, եկել եմ այսօր կաթեդրալ, շատ մի հիանալի, շատ չգիտեմ, չքնաղ տեղ։ Ու այստեղ բնականաբար հուշանվերների խանութ է, ու այստեղ կաթեդրալի դեմ դիմաց նույն բակում իհարկե հայկական խաչքար, սիրելիներս։ Ես չգիտեի, որ այստեղ հայկական խաչքար կա, ու պատահական նկատեցի հեռվից հեռու խաչքարը։ Ու շատ ուրախ եմ և հպարտ, որ Մադրիդի կենտրոնում, կաթեդրալի դիմաց այս խաչքարն է կանգնեցված։ Տեսեք։ Ափսոս, որ չի գրված որևիցե մի ինչ-որ բան, որ հայկական է սա, բայց այստեղ հետնամասում տեսեք, հետնամասում գրված են տառերը և Մեսրոպ Մաշտոցի տառերը, մեր հայկական ժողովուրդ։ Ուրախ եմ ու հպարտ։